Ողջույն սիրելի աշակերտ։ Այսօր կունենանք գործնական հանդիպում եւ կքննարկենք ներդաշնակ տատանվող մարմնի կոորդինատի արագության եւ արագացման կախումը ժամանակից թեման։ Այս թեմայի շրջանակներում դուրս կբերենք մեզ համար անհրաժեշտ բոլոր բանաձևերը։ Դե արի սկսենք։ Սիրելի աշակերտ, արի հիմա գրենք մեր կոորդինատի ժամանակից կախված ֆունկցիան, երբ որ խոսում ենք ներդաշնակ տատանման մասին։ Ինչպես նշեցինք, ներդաշնակ տատանումը սինուսով կամ կոսինուսի օրենքով նկարագրվող տատանումներն են։ Այստեղ մենք կունենանք նման բանաձև, որտեղ x-ը մեզ մոտ կոորդինատն է, այսինքն կոորդինատից կախված ֆունկցիա ունենք, a-ն մեզ մոտ տատանումների լայնույթն է, ֆ-ն մեզ մոտ արգումենտն է կամ տատանումների փուլը կախված ժամանակից։ Հիմա արի դուրս բերենք տատանումների փուլի բանաձևը եւ այսպիսով ֆիտեն մեզ մոտ հավասար կլինի 2π ν t գումարած ֆ0, որտեղ ֆ0-ն մեզ մոտ կլինի սկզբնական փուլը։ Նշանակում է, որ մեր տատանման փուլը հավասար է լինում 2π պարբերությամբ փոխվող սկզբնական փուլին։ Եվ այստեղից մենք կարող ենք նաեւ առանձին մեզ համար ձևակերպենք շրջանային հաճախությունը օմեգան, որը հավասար է 2π ν։ Ն-ն մեզ մոտ տատանման հաճախությունն է։ Եթե հիմա այս երկու բանաձևերը իրար հետ համադրենք, ապա կունենանք, որ մեր ֆիտեն հավասար է լինում օմեգա 0t գումարած ֆ0, այսինքն սկզբնական շրջանային հաճախությունը ժամանակի հետ իրենց արտադրյալը գումարած տատանումների փուլի, այսինքն սկզբնական փուլը։ Այստեղից արդեն մենք կարող ենք այս հիմնական մեր կոորդինատի բանաձևի մեջ տեղադրել ունեցած արդյունքը եւ կունենանք, որ մեր կոորդինատը ժամանակից կախված ֆունկցիան, կոորդինատի հավասար է a sinus omega 0 t գումարած ֆ0։ Սիրելի աշակերտ, ինչպես հիշում ես, մեր տատանման հաճախությունը պարբերության հակադարձ մեծությունն է։ Այստեղից արդեն կարող ենք խոսել արագության մասին։ Նշեմ, որ արագությունը այս պահին մենք չենք կարող դուրս բերել եւ կխնդրեմ այս բանաձևը հիշել։ Սակայն եթե բոլոր դեպքերում հետաքրքրում են, թե ինչպես կարելի է ստանալ արագության բանաձևը ունենալով կոորդինատի ժամանակից կախված ֆունկցիան, նշեմ, որ մեր կոորդինատի կախված ֆունկցիայի ածանցյալը հավասար է լինելու արագության։ Այսինքն, եթե մենք ածանցենք այս հավասարությունը, ապա կստանանք արագության բանաձևը։ Բայց ածանցյալին դուք անցնես 11-րդ դասարանում։ Եթե հետաքրքրում եք, կարող ես նայել տեսադասը եւ փորձել դուրս բերել ինքնուրույն։ Այսպիսով մեր արագությունը կունենա նմանատիպ տեսք։ Մենք այստեղ տեսնում ենք, որ արագությունը հավասար է լինում a omega 0 cosinus omega 0 t գումարած ֆ0։ Այստեղ մեր մոտ փաստորեն սինուսը, սինուսային օրենքը դառնում է cosinus-ային։ Եվ եթե մենք օրինակ մեր a անգամ omega 0-ն հավասարացնենք ֆ0-ի, կստանանք նման հավասարություն, որը մեր վերջնական արագության տեսքն է։ Այժմ արդեն կարող ենք փորձել ստանալ արագացումը։ Մենք ունենք արագության նման առնչություն, որը ստացանք հենց նոր։ A omega 0 cosinus omega 0 t գումարած ֆ0։ Այն կարող ենք պարզեցնելու համար, եթե A omega 0 արտադրյալը
հավասարացնենք 0-ին, այսինքն սկզբնական արագությանը ունենանք նման տեսք։ Իր հերթին մեր արագության ազանցյալը հավասար է լինելու արագացմանը, բայց նորից կնշեմ, այս թեման դու անցնելուց 11-րդ դասարանում, եթե կհետաքրքրի, կարող ես ինքնուրույն փորձել ծանոթանալ։ Մեր արագացումը ունենում է նման տեսք։ Այստեղից իր հերթին մենք կարող ենք սա հավասարացնել արագացման, այսինքն ստանալ վերջնական արդյունքը A0 sinus omega 0 t կումարած phi 0։ Այսպիսով մենք ունենք արագության, արագացման և գրենք նաև կոորդինատի վերջնական բանաձևը։ Այսպիսով մենք ստացանք մեր ներդաշնակ տատանման համար կոորդինատի արագության և արագացման կախումը ժամանակից։ Սիրելի աշակերտ, այսօր մենք դուրս բերեցինք 3 կարևոր բանաձևեր. Ներդաշնակ տատանվող համակարգի համար ժամանակից կախումը արագացման, արագության և կոորդինատի համար։ Կարծում եմ այս ենթաթեման պետք է որ քեզ համար պարզ լիներ, բայց եթե ուզում ես ավելի մանրամասն պատկերացնել իր մաթեմատիկական դուրսբերման էությունը, ուսումնասիրիր 11-րդ դասարանի ածանցյալների թեման։ Հուսով եմ այն կհավանես եւ քեզ կօգնի։ Իսկ հիմա կարծում եմ կարող ես անցնել խնդիրների լուծման։ Այսօրվա համար այսքաններ։ Շնորհակալություն։